Թբիլիսիի քաղաքապետարանը սկսում է «Սովորիր և ստացիր աշխատանք» ծրագրի նոր փուլը, հայտարարել է մայրաքաղաքի քաղաքապետ Կախա Կալաձեն և կոչ է արել քաղաքացիներին այսօրվանից մինչև մարտի 31-ը գրանցվել մասնագիտական վերապատրաստման ծրագրին։ Աշխատանք փնտրողները շատ են, միևնույն ժամանակ բիզնեսը որակյալ կադրերի պակաս ունի։ Մենք ակտիվ շփում ունենք տնտեսվարողների հետ, ինչի արդյունքում գիտենք բոլոր այն ոլորտներն ու ուղղությունները, որտեղ առկա է պրոֆեսիոնալ կադրերի պակաս։ Այդ իսկ պատճառով մենք գործարկեցինք «Սովորիր և ստացիր աշխատանք» ծրագիրը, որն աջակցում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են էլ ավելի բարձրացնել իրենց պրոֆեսիոնալիզմը, մասնավորապես նրանք կվերապատրաստվեն։ Մենք նաև կօգնենք աշխատանք գտնել, ասել է Կախա Կալաձեն։ Ծրագրի շրջանակներում քաղաքացիները կվերապատրաստվեն ավելի քան 70 մասնագիտություններով՝ շինարարության, ճարտարագիտության, տեղեկատվական տեխնոլոգիաների, սննդի, զբոսաշրջության սպասարկման դիզայնի, տրանսպորտի, անասնաբուժության, ֆինանսների ոլորտում։